Ես առաջին սլայդը հասկսել եմ իմ ամենասիրելի travel ասացվածքներից մեկով։ Ճամփորդությունը միակ բանն է, որ դուք գնում եք, բայց այն ձեզ հարստացնում է, հա, վճարում եք ու այն ձեզ հարստացնում է, ովքեր երբևէ ճամփորդել են, կապ չունի Հայաստանում թե Հայաստանից դուրս, գիտենք, որ այն փորձառությունը, այն գիտելիքը, որը ստանում ենք ճանապարհներին, ոչ մի բանի հետ չենք կարող համեմատել ու փոխել։ Այդ իսկ պատճառով ընտրել եմ այս ասացվածքը որպես սկիզբ, քանի որ այն մարդիկ, ովքեր աշխատում են տուրիզմի բնագավառում, ուղիղ կապ ունեն ճամփորդների հետ ու իրենց օգնում են ստեղծել իրենց համար անմոռանալի պահեր ու դրանով տուրիզմի ցանկացած ներկայացուցչի աշխատանքը անգնահատելի է։ Մարդիկ երբանից են, հա, սկսել ճամփորդել, իրականում եթե հետ ենք գնում, նույնիսկ պատմական շրջանում արդեն զբոսաշրջության հետքեր ենք նկատում, երբ որ մարդիկ տեղաշարժվում են մի տեղից մյուս տեղը ու նպատակները տարբեր էին, թեկուզ ուտելիքի հայթայթում, նոր տարածքների գրավում, չգիտեմ, այնտեղ օգտակար հանածոների բացահայտում, իսկ տուրիզմը որպես այդպիսին զբոսաշրջություն տերմինը բավականին երիտասարդ է։ Ու շատ հաճախ, եթե նայում ենք պատմությանը զբոսաշրջության, բաժանում ենք 4 մասերի, հա, առաջին հատվածը եկեք հետ գնանք 19-րդ դար, հիմնականում էլիտար զբոսաշրջություն, երբ միայն հարուստներին էր, հա, դրված այդ ճամփորդելու հնարավորությունը, նույն գրանդ տուրերը եւ այլն, շատ չխորանամ այստեղ, կարելի անվերջ խոսել այս ժամանակաշրջաններից։ Երկրորդը դա առաջին համաշխարհային պատերազմից հետո, երրորդ փուլը առաջին երկրորդ համաշխարհային պատերազմների արանքում ընկած հատվածն է, եւ չորրորդը երկրորդ համաշխարհային պատերազմից հետո, երբ առավել մեծ թափով զարգացավ տուրիզմ ամբողջ աշխարհում, նույն օրենսդրական համակարգը մտավ շատ երկրներում եւ այլն։ Ուրեմն զբոսաշրջության տեսակներ, իրականում զբոսաշրջության տեսակները շատ-շատ են, նույնիսկ հիմա, հա, 2020 թվականից հետո նոր տենդենսներ են մտել, հիմա կխոսենք մի փոքր հետո դրանց մասին, բայց այստեղ 3 հիմնական տեսակներ եմ ձեզ համար առանձնացրել, զբոսաշրջության համաշխարհային կազմակերպության կողմից են սահմանվում՝ ներքին, ներգնա եւ արտագնա զբոսաշրջություն։ Շատ հետաքրքիր էր, որտեվ երբ որ 2020 թվականին այսպես զբոսաշրջությունը ամբողջ աշխարհում մի փոքր տխուր վիճակում էր, շատ լրատվականներ էին անդրադառնում այս թեմային, ու հաճախ զբոսաշրջության ոլորտի մասնագետներս նկատում էին այս ներքին եւ ներգնա զբոսաշրջություն բարերի սխալ գործածում։ Ուրեմն, որոնք են ներքին, ներգնա եւ արտագնա զբոսաշրջության տեսակները։ Ներքինը, կամ անգլերեն ասում ենք domestic tourism, այն տեսակն է, երբ տվյալ երկրի քաղաքացիները շրջում են իրենց երկրում։ Սա այն տեսակն է, որը կտրուկ զարգացավ 2020 թվականից ամբողջ աշխարհում։ Վստահ եմ, դուք եք հաստրել շատ շրջել Հայաստանով արդեն, քանի որ այլ տարբերակ շատերը չունեին։ Ներգնա զբոսաշրջությունը, դա այն զբոսաշրջության տեսակն է, երբ օտար ազգի քաղաքացիները ճամփորդում են մեկ այլ երկրում, օրինակ եթե մենք զբոսաշրջիկ ենք, հա, ընդունում, դա արդեն ներգնա զբոսաշրջությունն է, եւ արտագնա զբոսաշրջությունը դա այն տեսակն է, երբ մենք ենք ճամփորդում երկրից դուրս։ Բայց կան նաև զբոսաշրջության շատ տեսակներ, այստեղ նույնիսկ այս նշածները, որ ունեմ, էլի ամբողջը չի, նաև այստեղ ներառում է այն տեսակները, որոնց մասին արդեն խոսեցի, ու քանի որ մեր թեման էր նաև Հայաստանում զբոսաշրջության այս տեսակների զարգացումը, նշեմ, թե որոնք են հիմնականում այստեղ նշվածներից Հայաստանի համար այսպես ակտուալ։ Գիտենք, որ Հայաստանը հարուստ է մշակույթով, արվեստով ու սրանից ելնելով cultural tourism-ը, հա, այսպես եթե նկատում եք, նշած կա այստեղ հենց մեր առաջին, կարելի ասել, թիրախային ուղիներից է մշակութային տուրիզմը, culinary tourism, կամ հենց նույն gastro-tourism-ը, երբ գալիս են բացահայտելու տվյալ երկրի խոհանոցը, իրականում կարծում եմ սա բոլոր երկրների համար է ակտուալ, բայց մանավանդ վերջին տարիներին Հայաստանում սա էլ ավելի ակտուալ է, ու հենց բոսաշրջիկները գալիս են բացահայտելու հայկական խոհանոցը, որտեվ հայկական խոհանոցը, այսպես դրախտ է թե մսակերների համար, թե բուսակերների համար, այն բույսերի տեսակները, որ մենք ունենք ու մենք խոհանոցում ենք օգտագործում, ու շատ այսպես բաղադրատոմսեր դեռևս փորձում ենք վերածնել, դա շատ մի առանձին ուղղություն է, որ կարելի է ուսումնասիրել եւ խոսել դրա մասին։
Այստեղ կարծեք թե չկա էնոտուրիզմը, էնոն գինու տուրիզմն է, երբ գալիս են համտեսելու տեղի գինու տեսակները, իսկ Հայաստանը ոչինչով, հա, չի զիջում աշխարհին, ավելին, չգիտեմ, տեղյակ եք թե չէ, որ աշխարհի հնագույն, այսպես գինեգործարանը, այսպես չակերտավոր գտնվել է Հայաստանում Արենի քարանձավում 6100 տարեկան ու եւս մի պատճառ է էնոտուրիզմը կամ գինու զբոսաշրջությունը զարգացնել։ Մեկ այլ ուղղություն, որը ի ուրախություն մեզ զարգանում է, դա adventure tourism-ն է, արկածային զբոսաշրջությունը, բավականին նոր product-ներ են վերջին տարիներին ի հայտ եկել, ու հենց արկածային զբոսաշրջությունը այն պատճառներից ու առիթներից է, որ Հայաստան ժամանող զբոսաշրջիկների տարիքային շեմը նվազում է։ Այսինքն, մենք գիտենք շատերս, ովքեր մանավան ոլորտից են, որ Հայաստան այցելում են հիմնականում 50-60 պլյուս տարեկան մարդիկ, ովքեր արդեն թոշակառու են, ունեն գումար հավաքած, ունեն շատ ժամանակ ճամփորդելու։ Իսկ մենք գիտենք, որ ճամփորդները, հա, որոնք երիտասարդ են, պատկերացրեք, իրենց top 10 երկրներում դժվար ներառեն Հայաստանը, այնտեղ միջով Հայաստանը կա Իտալիա, Իսպանիա, դեռևս Հայաստանը top երկիր չէ, հա, ճամփորդների համար։ Այդ իսկ պատճառով այսպես adventure-ը մի փոքր կոգնի երիտասարդացնել մեր զբոսաշրջության ոլորտը։ Իմիջիալից ինձ հետաքրքիր է, միջև անցնեմ մասնագիտություններին, կան մեր ունկնդիրների մեջ մարդիկ, ովքեր ցանկանում են իրենց մասնագիտական ուղին հենց զբոսաշրջության ոլորտում զարգացնել։ Կան նման մարդիկ, ինձ հետաքրքիր է։ Այո։ Yes, այո։ Ահա, կոնկրետ ինչ է, ինչ մասնագիտություն եք ուզում ընտրել։ Yes, զբոսավարությունն է վերցել գիդ մասնագիտություն։ Ահա, զբոսավարությունը, իսկ մեր մյուս աղջիկը։ Ես հիմա սովորում եմ վարձայի դարձաշրջանային պետական քոլեջում, հենց զբոսաշրջություն բաժինը, արդեն երկրորդ կուրս եմ, երրորդ կուրսից բուն մասնագիտականը մենք անցնենք։ Հասկացա, իսկ արդեն որոշել եք ինչ եք ուզում, թե դեռ չեք կողմնորոշվել։ Զբոսավար։ Զբոսավար, հրաշալի։ Ձեզ հաջողություն։ Այսօր նույնիսկ հարցերա կարող եք տալ, որտեվ ինքս աշխատում եմ նաև զբոսավար, սիրով կպատասխանեմ այդ թեմայով հարցերին եւս։ Ուրեմն, քանի որ մենք խոսում ենք Հայաստանի այսպես զբոսաշրջության մասին, ձեզ համար մի փոքր ստատիստիկա եմ վերել։ Սա ամենաթարմ ստատիստիկան է, թե տվյալ պահին որ երկրներից են ամենաշատը գալիս Հայաստան։ Իհարկե, մեր ամենաառաջին թիրախային երկիրը դա Ռուսաստանի Դաշնությունն է, երկրորդը Իրան, երրորդը Վրաստանից, Ուկրաինա, Ամերիկայի Միացյալ Նահանգներ։ Սա այս պահի ստատիստիկայով, բայց սա չի նշանակում, որ մենք չունենք այլ թիրախային, հա, երկրներ։ Օրինակ, շատ մարքեթինգային քայլեր են կատարվում հենց գերմանական շուկայի համար, որտեղ շատ ցանկալի շուկա է Հայաստանի համար, արաբական միացյալ Էմիրություններն են, ելի շատ թիրախային շուկա, ելի մարքեթինգային քայլեր են արվել, տպագրություն, մի շարք հայտնի պարբերականներում եւ այլն։ Ու բոլոր նրանց, ում հետաքրքիր է, հա, բարբերաբար ստուգել ստատիստիկա, նայել, թե կուս բացի այս 5 երկրներից, որ երկրից են եկել Հայաստան ու հստակ քանի հոգի, կարող եք բարբերաբար ստուգել վիճակագրության կոմիտեի էջը, armstat.am, այնտեղ կմտնեք սոցիալ-տնտեսական վիճակ, եւ այնտեղ քլիք եք անում զբոսաշրջություն ու PDF ֆայլերով անընդհատ թարմացվում են։ Շատ հետաքրքիր է, եթե սիրում եք ստատիստիկա ուսումնասիրել, ինձ կոնկրետ դա շատ հետաքրքիր է, հա, որպեսզի պատկեր կազմեք ընդհանրապես ում է հետաքրքիր Հայաստանը այս պահին։ Քանի որ խոսեցի զբոսա, այսպես adventure tourism-ից, իհարկե այսօր ոչ բոլոր product-ներն եմ ներկայացնելու, որտեվ դա կխլի ժամ էր, մանավանդ վերջին շրջանում Հայաստանում զբոսաշրջային product-ները բավականին աճել են, այսպես fix-վել է մի փոքր հենց արկածայինի վրա։ Կայակինգ ունենք մենք արդեն, յուրախություն բոլորիս, ունենք SUP, diving, ես չգիտեմ դուք գիտեք թե չէ, որ մենք Հայաստանում ունենք diving Սևանա լճում, ինքս եղել եմ այս հատվածում, որտեղ իրականացվում է։ Մենք ունենք rafting Հայաստանում, իրականացվում է Հայաստանի ամենացածր գետի վրա, Դեբետ գետի, որը 380-ից 400 մետր է բարձր ծովի մակերևույթից, երևի ամենազարգացած տեսակներից է, հենց ամենապրոդուկտներից է, որը շատերն են ընտրում, ու չգիտեմ, չեմ ճանաչում ի զբոսաշրջիկի, որ արել է rafting Հայաստանում ու չի վայելել։
Canyoning, Սյունիքի մարզում է, բավականին բարդ է, կանյոնինգը ամեն մեկի համար չէ, մոտ 3 ժամ է տևում, պետք է հաճախ թռնեք, այսպես ստեղ կա, որտեղ պետք է թռնեք շարունակելու համար, լողալ պետք է իմանաք, կարծում եմ, ինքս չեմ փորձել։ Կանյոնինգը քարանձավա ուժության հետ կապ ունի, մի մասը ոնց է։ Քարանձավախուզություն առանձին է, կանյոնինգը այդքան կապ չունի։ Չեմ ներառել քարանձավախուզությունը այստեղ, բայց բավականին զարգացած է։ Այո, բավականին զարգացած է, սպելո խմբի անունը միջավայր չէ։ Armenia Spelo-ին։ Հա, իրենք են իրականացնում, շատ հետաքրքիր է, բայց էլի ամեն մեկը չի կարողանալ, շատ մարդիկ վախում են փակ տարածքներից, էլի ինքը շատ այնպես ադրենալինով հարուստ փորձառություն է։ Paragliding-ը շատ եւս մեկ հրաշալի հնարավորություն Հայաստանի վերևից նայելու, ու սենց մի առաջարկում, եթե, չգիտեմ, նվեր եք ուզում անել, յուրահատուկ նվեր ընկերներին կամ կոլեգաներին, չգիտեմ, ընկերներով ուզում եք հավաքվել, հետաքրքիր բան նվիրել, մեր ընկերների մեջ հա արդեն տարածված բան է փորձառություն նվիրել իրար, ոչ թե առարկա, հենց փորձառություն, հա, չգիտեմ, կարող եք թրիչք պարագլայդինգով կամ ռաֆտինգ նվիրել, մի խոսքով, կարծում եմ հաճելի հիշողություններ կմնա ընկերներին, ու մանավանդ 2020 թվականից, երբ որ ներքին տուրիզմը զարգացավ, կարծում եմ շատ մեր տեղացիներ, քաղաքացիներ փորձեցին այս բոլոր պրոդուկտները։ Հաջորդը, որը աշխարհում նոր թափով զարգանում է, դա experiential travel, կնեք, հա, շատ բաներ անգլերեն եւ հայերեն է, որտեվ տուրիզմի մասին հայերենում խոսելը, նո կոնկրետ բարերի, շատ բարեր կան, բավականին բարդ է, դրա համար անգլեր լեզուն եմ ողել պրեզենտացիայում։ Փորձարական զբոսաշրջություն, սա մի նոր թափով է զարգանում 2020 թվականից հետո, ու մի քանի շաբաթ առաջ պետական համալսարանում մասնակցում ենք գիտաժողովի հենց այս թեմայով, Սևծովյան երկրների ներկայացուցիչներ կային, ու շատ հաճախ, երբ որ խոսում ենք փորձարական զբոսաշրջությունից, առաջին բանը, որ մարդկանց մտքին գալիս է, դա չէ, որ ցանկացած ճամփորդություն, եթե դու տանից դուրս ես գալիս, ու դրան առանձին ուղղություն տալ, հաստատ կա 4 կրիտերիա, որին պետք է համապատասխանի այդ փորձառությունը։ Հաճախ ասում են 4 E-երի կրիտերիա, դասում եք բոլոր բառերը E-ով են սկսում։ Entertainment, այսինքն առաջինը փորձարական, այսպես զբոսաշրջությունը պետք է ունենա ժամանցային բնույթ։ Երկրորդը educational, այսինքն պետք է որևէ կրթական կոմպոնենտ անպայման իր մեջ պարունակի, մարդիկ ինչ-որ բան պետք է սովորեն այդ փորձառության ընթացքում։ Դա կլինի շատ օրինակ, հա, սպոնտան տեխնիկագործություն, այնտեղ հազար մի բան։ Escapist, իրենք պետք է իրենց միջավայրից, որին իրենք մշտապես սովորեն, հեռանան ու մտնեն նոր միջավայր։ Սա շատ կարևոր է եւս, եւ էսթետիկ։ Ուղղակի պետք է էսթետիկ հաճույք ստանան են ամեն ինչից, ինչ անում են։ Սա experiential travel-ի մասին։ Հայաստանում շատ experience-ներ ունենք, մանավանդ My Armenia program-ը կարող եք իրենց կայքում էլ տեսնել, բավականին փորձառություններ կա, ուղղակի 3-ն է զուտ օրինակի համար առանձնացրել, եղեգով տարբեր իրերի պատրաստում, սա Վայոց ձորում է, Բամյայի հյութից թղթի պատրաստում, սա Արագածոտնի մարզում է, եւ Միքայելյանների ֆերման, որոնք կարծեմ առաջին միակն են այս պահին, որ Հայաստանում պատրաստում են պանիրներ, կոնյակի եւ գինու մեջ։ Կարող եք այցելել, կարող եք նորատուսի մոտը այցելել, փորձել, կարող եք գնել պանիրները, ինքը ինստումենտ աշխարում էլ, հա, բավականին յուրահատուկ product է։ Գնայք մենակ իմ մոտ է ձայնը կտրտվում։ Չէ, ձեր մոտ։ Իմ մոտ է լավը։ Չէ, ստողը։ Չէ, ձայնը կտրտվում է։ Մենք ձեզ չլսեցինք։
Սիամիրջան։ Մեկ բարիքեն սպասենք։ Ազում հանեք դուրս։ Այդպես։ Ներեցին ենք խնդրում տեխնիկական խնդրի համար, հիմա Սիրանուշի մոտ ձայնի խնդիրը կոպի և շարունակ ենք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Սիրանուշյան, մեզ լսում եք։ Այո։ Հիմա Սիրանուշը կմիանամ, ինչ այդ կխնդրեի նրանք, ովքեր տուրիզմի հետ կապ ունեն, մի քիչ պատմեն, թե ինչ ալանջություն ունեն տուրիզմի հետ, ունենք ընդվիսի մասնակիցներ։ Ես կարող եմ ասել, ես ավելի շատ լեռնային տուրիզմի հետ կապ ունեմ, ոչ թե որպես գիդ, այլ աշխատում եմ 2014 թվականից Հայաստանի տարբեր վայրերում, լեռնագնացությամբ եմ զբաղվում ու այդ արշավների շրջանակներում հանդիպել եմ լիքը մարդկանց հետ, կարելի ասել զբոսաշրջությունը Հայաստանում, ինձ տվել է լայն շրջանակների ծանոթություններ։ Դա դրական կողմերից մեկն է, բացի այդ ծանոթանում ես ամենատարբեր ոլորտի մասնագետների հետ, որոնց հետ հետագայում շփում պահպանելու, դու ունենում ես ընկերներ, ովքեր ամենատարբեր ոլորտի մասնագետներ լինում։ Շնորհակալություն Արուս ջան, մեզ միացավ Սիրանուշը, Սիրանուշ ջան, մեզ լսում եք արդեն։ Ահա լսում եմ, ինտերնետս փոխեցի, կարծում եմ ինտերնետի խնդիր։ Հիմա լավ է լսում ձայնս։ Ինձ մոտ հա, մեծի մոտ։ Լավ է լսում։ Շատ լավ, ինձ կհուշեք, որտեղից չեք լսել։ Covid-ը եւ զբոսաշրջությունը։ Վաո, այդ ինչ եք լսել, լավ է ասում եք։ Երբ պատմում էիք պանելի, պանիկ Մայավինյան պրոգրամի պանիկների ծրագրի հետ կապ։ Չէ, ես երկար մենա խոսել եմ, թե կիսուն կիսվա ու շարունակենք։ Սա տեսել եք։ Լսում է ձայնս։ Ճիշտ դրվում է մի փոքր։ Այո, էկրանը դեռ չի երևացել։ Ես չեմ հասկանում, ինչու է ինտերնետը այսքան վատ այսօր։ Մեկ վարկյան։ Մասնակիցներին խնդրեմ, եթե հարցեր չեն լինում, անջատեն միկրոֆոնները։ Հիմա ինչպես։ Մի հատ էլ խոսեք, Սիրանուշ։ Կարծես թե լավ է։ Ինչ կուտա որ։ Սիրանուշի մոտ, Սիրանուշի ջան, մենք ձեր ձայնը էլի չլսեցինք։ Գուցե stop sharing անեք էկրանը։ Ինչ ներեցեք։ Հա, հիմա տեսնում ենք ձեր էկրանը։ Հիմա լավ, շատ լավ, հիմա փորձեմ կիսվել էկրանով։ Մեկ րոպե։
Հարցումը Հիմա տեսնում եք էկրանը։ Չէ, հիմա անջատվեց էկրանը։ Ինձ թվում է, երբ որ կիսվում եմ էկրանով, այդ դեպքում կապը գնում է։ Էկրանը պետք կարծում եմ, երբ որ ես կիսվում եմ էկրանով, կապը թուլանում է կարծեք թե։ Մեկ րոպե, մի հատ էլ փորձեմ։ Եթե չէ, կարող ենք հարցը պատասխան անել, միջև կապը լավանա։ Հիմա ինչպես է։ Հիմա լսում ենք ձեր ձայնը։ Հիմա լսում եք, կամ տեսնում եք էկրանը։ Այո, այո։ Հրաշալի։ Այս սլայդը հիշում եք, սա ցույց եմ հասցրել եմ ցույց տալ։ Ահա, ցույց եք տվել։ Երևի այստեղ եմ կանգնել։ Ահա։ Ահա, լսվում է ձայնս, կարող եմ շարունակել։ Այո։ Կարծում եմ Ալինա ջան լսում եք ինձ։ Այո, այո, Սիրանի ջան, լսում եմ, կարող եք շարունակել։ Ալինա ջան, լսում եք հիմա ինձ։ Այո, այո, Սիրանի ջան, լսում եք։ Հան, ես էլ եմ պես կարծում, այստեղ Ամալյան գրել է, առաջարկում եմ ձեր էկրանը անջատեք, որ ձայնը կեսի չկտրվի։ Երևի, որ միացում ավելի լավ է այդպես։ Իսկ մի գուցե սլայդը ուղարկեք Ալինային, Ալինա Շերյանի, իսկ դուք խոսեք։ Արեք տեսնելու համար շատ կարճ կտի։ Ոխ, շատ դանդաղ այնց մոտ կապը, ես չեմ հասկանում ինչի, իմա այնց մելն էլ չի բացում։ Կարող եք Facebook-ով ուղարկել, Սիրանի ջան, եթե այդպես ավելի արագ։ Եթե առհասարակ ինչ-որ բան բացի հիմա կողքից, մեկրոպե։ Ասիրան ջան, եթե չի ստացվում, կարող ենք շարունակել առանց սլայդի։ Այստեղ դանդաղ, բայց փորձում է բացել։ Առանց սլայդի կարող եմ։ Այդ ընթացքում կարող ենք առանց սլայդի խոսել, մինչև որ սլայդը կպատիկ եմ ես կկիսվեմ։ Շատ բարի։ Քանի որ ես կանգնեցի այստեղ COVID-ի թեմայի վրա, ինչպես է ազդել, հա, COVID-ը ամբողջ սպասարկության վրա, որպեսզի հասկանանք ազդեցության չափը, պատկերացրեք աշխարհում 10 հոգուց մեկը աշխատում է զբոսաշրջության ոլորտում, ու պատկերացրեք ատտնային, հա, տնտեսությունների վրա COVID-ը ինչպես է ազդել, ու ինքը ունի աշխարհում երրորդն է իր ծավալով արտահանման, դեղագործական եւ վարելանյութի բիզնեսից հետո, ու էլի, հա, թվերով եթե խոսենք համաշխարհային GDP-ի վրա, այսինքն համախառը ներքին արդյունքի վրա, բավականին մեծ ազդեցություն է թողել, բացասական ազդեցություն իհարկե։ Ու սպասարկության վերականգնման մասով էլ կանխատեսումները շատ հուսադրող չեն, ասում են, որ սպասարկությունը կվերականգնվի քիչ թե շատ, հա, 2019-ին կգա 2023-ի 24 թվականներին, լավագույն դեպքում 23-ին, իսկ իրատեսական սցենարով 2024 թվականին։ Դուք ինձ այն լսում եք այս պահին։ Հրաշալի։ Այո։ Ուրեմն, ահա, ընդդիր, նաև ուզում եի խոսել մի բանի մասին, թե 2020 թվականի ապրիլից հետո որն է ամենալավ ամիսը համարվել զբոսաշրջության համար,
2021 թվականի հուլիս ամիսն է։ Պատճառները իրականում պարզ են, մարդիկ սկսեցին ավելի շատ վակցինավորվել եւ շատ պետություններ իրենց այսպես սահմանները բացեցին զբոսաշրջիկների առաջ եւ հուլիս ամիսը 21 թվականի այսպես պիկն էր համեմատած 2020 թվականի ապրիլի հետ։ Հաջորդ ինչի մասին ուզում էի խոսել, նոր տրենդերն են ճամփորդության մեջ, ቱրիզմում, որ կան Երեկել մենք զբոսաշրջային միջոցառում ունեինք, այդ ընթացքում խոսում էին նոր բարերի մասին, որոնք մտել են շատ էքսպերտների առօրյա, դրանցից մեկը revenge travel-ն է, որը վրեժխնդիր ճամփորդություն է թարգմանվում անգլերենից, ինչը նշանակում է հետևյալը. Մարդիկ այնքան չեն ճամփորդել, այսինքն այնքան են անհամբեր սпасել այդ օրվան, որ վրեժխնդիր են, հա, ուզում լինել իրենց չճամփորդած օրերի համար, այսպես կարելի ասել, ու անհամբեր են, թե երբ պետք է նորից դուրս գան ճանապարհներ, ճամփորդեն ու այսպես նոր էմոցիաներ ստանան։ Հաջորդ ներողություն։ Լսվում է ձայնս։ Հա, ձայնը լսվում է ձեր էկրանը չի երևում։ Դուք չեք երևում, ամեն ինչ։ Որովհետև ինձ մոտ էստեղ նշեց, որ դուք անջատել եք իմ էկրանը։ Ահա, խնդրեմ, միացնեք ձեր։ Մի խոսքով, revenge travel, որը նշանակում է վրեժխնդիր, հաջորդը workation, work բառից է, աշխատել, քանի որ, չգիտեմ, երևի նկատել եք, շատ գործատուներ իրենց աշխատակիցներին թույլատրում են աշխատել տանից, հա, չգալ գրասենյակ, եւ դա կոչվում է workation, սա չպետք է խառնել digital nomad-ների հետ, ովքեր այսպես այն մարդիկ են, ովքեր համակարգչով որտեղից ցանկանան աշխատեն, ու իրենք freelance են, իսկ workation անում են մարդիկ, ովքեր full-time աշխատողներ են ու ունեն գործատու, ով կարող է թույլ տալ գնալ տնից աշխատել, ով կարող է թույլ չտալ գնալ տնից աշխատել։ Staycation, stay բառից է անգլերեն, նշանակում է մնալ տանը, տան տարածքում, ու իրենք այն մարդիկ են, ովքեր հիմնականում մնում են ու իրենց հանգիստ անցկացնում են ոչ հեռու իրենց բնակավայրից։ Սա էլ շատ հետաքրքիր է, ընտրում են ամենամոտ տարածքները իրենց տանը։ Հաջորդ ճամփորդության տեսակը, Ալինա ջան, իմիջալոց ես դեռ չեմ կարողանում միացնել իմ կամերան։ Մենք մարդկան հասկանում ենք, խնդիր ա, շատ լավ, ու ես հեսակ դες կարողանեմ իմ պրեզենտացիան արակ։ Հիմա տեսեք կարողանում եք, որովհետև իմ մոտ ցույց է տալիս, որ դուք եք անջատել։ Մեկ վարկյան, ինձ մեկ վարկյան, որ տակ ես հասկանամ այստեղ ցամուղարկում գտնում։ Կներեք, էլի մի հաստան։ Համեցեք։ Հնարավոր է, որ պրեզենտացիան մեզ ուղարկեք։ Այ իհարկե։ Մենք ձեր մեդիին անպայման կուղարկենք պրեզենտացիան։ Շատ շնորհակալ եմ։ Հիմա ստացվեց, չէ՞, ես ուղարկեցի Ալինա ջան պրեզենտացիան։ Շնորհակալ եմ։ Ուրեմն, հաջորդ տեսակը ճամփորդության դա pleasure, pleasure business եւ leisure։ Leisure-ը գիտենք անգլերենում ինչ է, հանգիստ է, հա, նշանակում։ Երկու տեսակ ճամփորդությունների միաձուլումն է, իրականում սա նորություն չէ ቱրիզմի աշխարհում, ուղղակի հիմա այն ավելի մեծ թափով է զարգանում, ավելի մեծ թափով է, այսպես առաջ գնում, որտեղ մարդիկ փորձում են իրենց բիզնես ճամփորդությունները, գործնական այցերը, մի փոքր համալրեն հանգստով, երկարացնում են օրերը, ու շատ երկրների նպատակն է հիմա ամեն ինչ անել, որ այդ բիզնես ճամփորդները պատճառ ու առիթ ունենան մնալու այդ երկրում, հա, ավելի շատ ժամանակ եւ գումար ծախսելու տվյալ երկրում։ Ու այս դեպքում շատ կարեւոր է, թե ինչպես է փոխվում ճամփորդությունը, որովհետեւ հաճախ ճամփորդելու ձևերն էլ մեր կյանքի հետ ուղիղ կապ ունեն, մեր Քանի որ մարդկանց մեծ մասը իրենց աշխատանքը հանգիստ, արծակուրտ, ամեն ինչ խառնվել է, հա, իրար, ու հաճախ նկատած կլինեք, որ հիմա շատերը նույն գործնական հանդիպումները տանից են անում, հիշում եք BBC լրագրողի վիդեոն, որ չգիտեմ, գործնականից ներքև տնային հագուստով էր վերևը, չգիտեմ, գործնական հակած նստած, այդպես ամեն ինչ մեր կյանքն էլ է, հա, խառնվել իրար, ու փորձը ցույց է տալիս, որ մարդիկ
շատ ավելի փորձում են համատեղել ամեն ինչ։ Դրա համար Airbnb-ն, ճանաչ եք Airbnb կայքին, որտեղ բնակարաններ են ամրագրում։ Ճիշտ ասած ոչ։ Սա շատ աշխարհում հայտնի կայք է, որտեղից մարդիկ ամրագրում են բնակարաններ ու նաև experience-ներ, փորձառություններ։ Ստատիստիկան ցույց է տվել, որ մարդիկ սկսել են շատ ավելի երկարաժամկետ բուքինգներ արել, մոտ 20%-ը ճամփորդների բնակարանը ամրագրում է 1 ամիս եւ ավել ժամկետով, դա ինչ է նշանակում, որ ավելի շատ ժամանակ ունեն անցկացնելու հանգստի համար, այդ իսկ պատճառով շատ ճամփորդներ ընտրում են մի ուղություն հիմա եւ մնում են ավելի երկար։ 40% ամրագրումները կատարում են 1 շաբաթ եւ ավել ժամկետով, իսկ մնացածը արդեն այսպես տարբեր ժամանակահատվածների համար։ Ալինա ջան, ես Facebook-ով եմ ուղարկել։ Մեր չաթում։ Դեռ չեմ ստացել ցավոք։ Շատ լավ։ Ես հեսա մեկա ոնց որ ավարտում եմ։ Ուրեմն, եւ հաջորդ travel trend-երի մասին եմ ուզում խոսամ, դա digital nomad-ներն են։ Սա մի նոր ուղություն է, այդքան էլ նոր չէ, բայց շատ ավելի մեծ թափով է զարգանում։ Այն մարդիկ են, հիմնականում երիտասարդները, ում գրասենյակ իրենց համակարգիչն է, հա, իրենք կարող են այսպես գնալ, ճամփորդել ցանկացած տեսարանով, կարևորը միշտ համակարգիչ ունենան։ Խորվաթիան բավականին խելացի գտնվեց ու իրենք հատուկ վիզայի տեսակ սահմանեցին digital nomad-ների համար, Վրաստանը եւս բավականին ակտիվ էր այդ հարցում ու Հայաստանն էլ հետաքրքրություն ներկայացրեց նման մարդկանց համար, ինչի որովհետեւ ուղղակի բաց էր Հայաստանը, հա, իրենք այսպես փնտրում էին, ուր կարելի է գնալ ու բերում էր առաջինը Հայաստան, որ բաց էր սահմանները ու հենց գալիս էին Հայաստան։ Մենք հանդիպում ունեցանք, խոսեցինք նման երիտասարդների հետ, բավական մեծ էր, հա, հետաքրքրությունը։ Հաջորդ ճամփորդության ձևը, որ մարդիկ փորձում են հիմա այսպես որթեգրել, դա կայուն զբոսաշրջությունն է, գիտակից զբոսաշրջությունը եւ ավելի այսպես meaningful, նշանակալի ձևով են ուզում ճամփորդել։ Իմաստալի, այսինքն, ընտրում են ուղությունը, մնում են ավելի երկար, ուզում են հասկանալ, թե իրենք բացի ճամփորդելուց ինչով կարելի է օգտակար լինել տվյալ համայնքին, հա, սա շատ կարևոր է, ու շատ զբոսաշրջիկների մոտ սա հիմնական կարևոր տեղ է զբաղեցնում։ Ու եթե նկատում ենք, շատերը արդեն հեռանում են հիմնական մեծ քաղաքներից ու գնում են դեպի գյուղեր, փորձում են մտնել գյուղացու կյանքը, վայելել, հասկանալ այդ մարդիկ ինչպես են ապրում, ու slow travel-ը, հա, դանդաղ ճամփորդությունն էլ է իրականում շատ տիպիկ հիմա, մարդիկ չեն շտապում։ Ու եթե առաջ օրինակ կարևոր էր մի քանի երկիր տեսնել, 2-3 օր մնալ, կպատմենք, որ շատ տեղ ենք ճամփորդել, հիմա քանի որ անընդհատ փոխվում են երկիր մուտք եւ գործելու կանոնները, մարդիկ նախընտրում են մի ուղությամբ ու երկար գնալ։ Ինչպես կներեք, ես 5 րոպեով դուրս կամ, նույնիսկ շատ լավ, շատ բարի Վարդուի ջան։ Այսպես հաջորդը իրականում digital ճամփորդություններն են, այսինքն digital app-երը, որոնցից մենք օգտվում ենք ճամփորդելիս, սրանք մի նոր թափով են զարգանում աշխարհում, շատ տարբեր app-եր կան, ես այն օրն էլ մի հանդիպման ժամանակ օրինակ բերեցի, նույն բուսակերները, հա, եթե ցանկանում են գտնել իրենց մոտակայքում բուսակերների համար նախատեսված վեգան ռեստորաններ, գոյությունի նման app, օրինակ եմ սա վերում, կոչվում է Happy Cow, այսինքն ուրախ կով, դուք այդ app-ի միջոցով կարող եք գտնել ձեզ ամենամոտ վեգան ռեստորանը։ Հայաստանում նույնպես կան ռեստորաններ, որոնք կան արդեն, հասանելի են app-ին։ Ու նման շատ app-եր, որ միջալը 2020 թվականին էլ շատ փորձագետներ ասում են, որ tour operator-ները այլևս ակտուալ չեն լինելու, մարդիկ ինքնուրույն են պլանավորելու, ինքնուրույն են ճամփորդելու, բայց փորձը ցույց տվեց, որ այսպես մարդիկ, ովքեր կազմակերպում են ճամփորդների այսպես travel-ը, իրանք դեռ ակտուալ են, քանի որ շատ հաճախ մարդիկ ընկնում են այնպիսի իրավիճակներում ճանապարհներին, որ կարիք ունեն tour operator-ի, ով իրենց այսպես կօգնի դժվար վիճակը հաղթահարել։ Եվ իհարկե շատ մեծ թափ է ստանում հիմա
ընտանեկան ճամփորդությունները, պատճառները իհարկե տարբեր են։ Առաջինը, քանի որ մարդիկ վախենում են մեծ խմբերով ճամփորդել անծանոթ մարդկանց հետ COVID-ի պատճառով, ու երկրորդ՝ ուղղակի մարդիկ կարոտել են իրար ու միասին ընտանիքով ճամփորդելը շատ ավելի հաճելի է։ Դրա համար մենք Հայաստանում էլ արդեն ստանում ենք նման շատ, այսպես, request-ներ, կազմակերպել ընտանեկան հանգիստ եւ այլն։ Սա եւս մեծ թափով զարգանում է։ Մի խոսքով, կան շատ տրենդեր զբոսաշրջության ոլորտում հիմա, դրանցից մի քանիսին, հա, ես փորձեցի անդրադառնամ։ Հիմա ես շատ կուզեի ավելի ինտերակտիվ լինի, հա, մեր զրույցը, այդպես ավելի օգտակար կլինի, կարծում եմ։ Ինչ կասեք։ Հարցերի ժամանակն է։ Հարցերի ժամանակն է։ Ես մի հարց ունեմ, մի քիչ մեր թեմայից դուրս է, բայց ես թվում է համել թեմայի մեջ, Booking Armenia-ում, երբ որ քո հյուրանոցային համալիրն ես տեղադրում, գումար պահանջում է Booking-ը տեղադրելու համար։ Booking Armenia-ում, երբ booking.com կայքի մասին է խոսքը։ Հա, բայց Booking Հայաստանը դա Booking չի բացել առանձին։ Երևի hotel.am-ի մասին է խոսքը, մենք ես չեմ կարծում այս պահին այդտեղ են տեղադրում, հիմնական booking.com կայքում են տեղադրում մեր հենց guest house-ները, հյուրանոցները, այն booking-ի մասին, որի մասին բոլորս գիտենք։ Ես այս պահին կարծում եմ դեռ ոչինչ չի փոխվել, booking.com-ը չի պահանջում գումար հենց սկզբից գրանցվելու համար, բայց դա իհարկե ընթացքում booking-ը պահում է իր տոկոսի մասը, քանի որ անիմաստ կներ է իրենց բիզնես գործունեությունը։ Շնորհակալություն։ Խնդրեմ, Իլենա ջան։ Կարող եմ հարցնել։ Քանի ջան, համեցեք։ Իսկ մի փոքր կխոսեք հեռանկարների մասին, կոնկրետ Հայաստանի մասշտաբով ቱրիզմի։ Ահա, իհարկե, կան որոշակի ուղություններ, որ Հայաստանը փորձում է, հա, այդ ուղություններով թիրախավորել թե զբոսաշրջիկներին, թե մարքեթինգային ռազմավարությունը, առաջինը մշակութային երկիրենք, ինչպես արդեն նշեցի, մենք ոչ միտեղ չենք կարող փախնել այն փաստից, որ մենք առաջին քրիստոնյա ազգն ենք ու հենց այդպես էլ դա մի, այսպես, թիրախներից մեկն է։ Դիրքավորելու երկիրը մշակութային ቱրիզմ, հեռանկարներից է գաստրոտուրիզմը, Հայաստանը այսպես գաստրոքարտեզի վրա աշխարում նշել ու վերջերս էլ հենց ունեցանք շրջագրողների այց, մոտ 20-ից ավել լրագրողներ ներառյալ Forbes-ի, հա, այցելեցին Հայաստան ու հոդվածը հենց հրատարակվեց, կարող եք զբոսաշրջության կոմիտեի էջում տեսնել, այսպես շատ ուժեղ ձևով աշխատում ենք, որ գաստրոքարտեզի վրա նշենք Հայաստանը, էնոտուրիզմն է Հայաստանի ապագաներից մեկը, գինու զբոսաշրջությունը, քանի որ մինչև այսպես սովետի փլուզումը գինի հիմնականում, հա, գինու գովազդով իրեն զբաղվում էր Վրաստանը, Հայաստանին տրված էր կոնյակը, բայց հիմա արդեն մենք էլ ենք սենց նոր թափով փորձում Հայաստանը նաև դիրքավորել որպես գինու սիրահարների համար հարմար երկիր։ Եվ իհարկե չենք կարող մոռանալ, որ 20 թվականից հետո նոր թափ ստացավ հայքինգ, Քալարշավային զբոսաշրջությունը, եւ այդ մասով էլ կարծում եմ շուտով բավականին նոր եւ նոր թափով փաթեթներ կվաճառվեն արդեն քայլող ու երիտասարդ ու ոչ միայն երիտասարդ զբոսաշրջիկներին։ Մեր թիրախային երկրները, հա, եթե այդպես խոսենք, արդեն նշեցի 5 այն հիմնական երկրները, որոնցից, որտեղից հիմնականում այցելությունները վերջին շրջանում անընդհատ դրանք են, բայց ունենք այնտեղ Գերմանիա, եվրոպական մի շարք երկրներ, որ ելի հիմնական թիրախ են մեզ համար։ Այսինքն կարող ենք վստահ լինել, որ հիմա ընտրելով այս մասնագիտությունը, տարիներ հետո կկարողանանք, այսպես ասած, աջել իր մասնագիտության հետ, որովհետև լսել եմ շատ, որ ասենք ቱրիզմը Հայաստանում նվազում է եւ այլն եւ այլն։ Չէ, ቱրիզմը աշխարհում է նվազում, հա, եթե այդպես խոսենք, հիմա 2020 թվականից հետո չկա մի երկիր, որ կարող է հստակ ասի մի տարի հետո իրեն ինչ է սպասվում, որտեղ շատ բաներ մեր այսպես կոնտրոլից դուրս են, բայց որ Հայաստանը հետաքրքիր է զբոսաշրջիկների, դա անխոս, որովհետև շատ զբոսաշրջիկներ հիմա փնտրում են այնպիսի ուղություններ, որտեղ
չեն եղել իրենց ընկերները, հա, իրենք արդեն բավականին շրջել են ու նոր ուղություն են փնտրում։ Իսկ Հայաստանը դեռևս չբացահայտված, այսպես եթե թարգմանեմ, չբացահայտված գանձ է շատերի համար, ու ես համարյա վստահ եմ, որ մենք ունենալու ենք այդ պահանջը, պահանջարկը նույնիսկ հիմա։ Ես նայում եմ շատ զբոսաշրջային ընկերություններ, հայտարարություն են արդեն տեղադրել, որ փնտրում են, չգիտեմ, tour manager-ների, դա նշանակում է, որ արդեն կարիքը կա, կամաց-կամաց զբոսաշրջությունը վերադառնում է։ Այնպես որ, իհարկե, զբոսաշրջությունը այն ոլորտն է, որտեղ չեմ կարծում, եթե այս պանդեմիան գնա, աշխատանք գտնելու խնդիր կունենաք, մանավանդ եթե լավ մասնագետ լինեք։ Սով եմ պատասխանեցի։ Շատ լավ, մերսի շատ։ Խնդրեմ, Անի ջան։ Ասիանի ջան, այստեղ հարց ունենք, Ամանյան գրել է Արցախում ինչքանով է հետադեսական տուրիզմով զբաղվելը։ Արցախում սա շատ իրականում դժվար հարց է, կախված է սահմանային իրավիճակներից, պատերազմական իրավիճակներից։ Միանշանակ ոչինչ ես պայն չեմ կարող ասել, բայց մենք ամեն ինչ անում ենք, որ այն լինի հերատեսական, նույնիսկ հա շատ խմբերի փաթեթներում հետագայում նախատեսվում է ներառել Արցախ, այստեղ արդեն Արցախ մուտք գործելու խնդիրներ կարող են առաջանալ վիզայով եւ այլն, հա։ Բայց ես վերջերս Professional Զբոսավարների Հայկական Ասոցիացիան կազմակերպել էր այց մեդիա ներկայացուցիչների համար լրիվ նոր tour product-ի ուսումնասիրություն, ցավոք վատառողջ չէ կարողացա մասնակցել, այսինքն նոր ուղությունների բացահայտում, որոնք առաջ միգուցե շատերը տեղյակ չեն եղել, ու բայց ամեն ինչ արվում է, որ այսպես մեր զբոսաշրջային քարտեզից դուրս չմնա Արցախը։ Շնորհակալություն շատ։ Անահիտ Մարտիրոսյանը ևս հարցնի, ինչ կասեք սպասարկման ոլորտի նախարարության ընդունելու մասին։ Սպասարկման ոլորտի նախարարություն, թե զբոսաշրջության։ Սպասարկման ոլորտի նախարարություն, մի քիչ չեմ կարծում իրատեսական է, բայց այս զբոսաշրջության նախարարություն միգուցե, ով նաև կզբաղվեր սպասարկման ոլորտի խնդիրներով, սպասարկման ոլորտի բարձրացմամբ, ինչը կլիներ կրթության մի մաս, հա։ Այսպես Անահիտ ջան։ Շնորհակալություն շատ, հարցեր ունենք մասնակիցների կողմից։ Կարող եմ հանել։ Այո, իհարկե։ Իսկ դուք ինչ կասեք, ինչպես մենք ինչպեսի ոլորտներում ենք ընդունենք ቱրիզմը, երկրորդ թե երկրի մեջ։ Գներեք, ինչպես ընտրեք ቱրիզմը, հետո չլսեցի շարունակությունը։ Երկրից դուրս գնալ թե երկրի մեջ ինչ որ վայրերում գտնվել։ Երևի ես հարցը մի փոքր լավ չհասկացա։ Նկատի ունեք զբաղվել ቱրիզմով, երբ զբոսաշրջիկներ եք ընդունում, թե ուղարկել այսպես հայերին հանգստի դրսում, ճիշտ եմ հասկանում հարցը։ Որպես զբոսաշրջիկներ։ Այսինքն ճամփորդ եք Հայաստանում, թե Հայաստանից դուրս։ Այո, հասկացա։ Սա շատ դժվար հարց է իրականում, որտեղ երկուսն էլ շատ կարևոր են։ Այն ինչ կբացահայտեք Հայաստանում շատ հետաքրքիր է, շատ կարևոր, բայց դուրս ճամփորդելն էլ շատ կարևոր է գնահատելու համար, թե դուք ինչ ունեք հայրենիքում, հա։ Դուք պետք է տեսնեք դրսում ինչ կա, որպեսզի կարողանաք ճիշտ համեմատություն դնել։ Ու մանավանդ եթե ցանկանում եք աշխատել զբոսաշրջության ոլորտում, ես կարծում եմ պարտադիր է զբոսաշրջության ոլորտի ներկայացուցիչի համար շատ ճամփորդելը, որովհետև այդ դեպքում դուք նաև կարողանում եք Հայաստանը, հա, product-ը ճիշտ վաճառել։ Ու շատ հաճախ արդեն մենք գիտենք տվյալ զբոսաշրջիկ օրինակ, եթե եղել է SSS երկրներում, մենք արդեն գիտենք ինքը ինչ է տեսել, ու Հայաստանում դրանով չենք կարող զարմացնել, բայց գիտենք, թե որն է այստեղ Հայաստանի առավելությունը։ Այնպես որ երկուսն էլ շատ կարևոր է, ու կարծում եմ մեկը մյուսին չի հակասում, ընդհակառակ լրացնում է։ Շնորհակալություն հարցին պատասխանելու համար։ Խնդրեմ, խնդրեմ։ Ես ունեմ հարց։ Իսկ դիտ զբոսավարի ծրագրավորումը ստանալու համար պարտադիր է ավարտել համալսարան, թե կարող ենք մասնավոր այլ ընդհանրական ծրագրերով ծրագրել։ Ես իմ օրինակը կասեմ, ես չեմ ավարտել ቱրիզմ մասնագիտությամբ, ես սովորել եմ զբոսավարության դասընթացներով 2010 թվականին 6 ամիս,
Ու հետո դարձել եմ զբոսավար, այնպես որ պարտադիր չէ հա համալսարանում սովորել, բայց համալսարանում պետք է սովորեք մի այնպիսի մասնագիտություն, որը ձեզ կօգնի զբոսավար աշխատել։ Ես կոնկրետ սովորել եմ լեզվաբանություն, իմ անգլերեն լեզուն է ինձ օգնում զբոսավար աշխատել։ Կարող եք լինել պատմաբան, ցանկացած այլ մասնագիտություն ու համատեղ եք, այնպես որ կարևորը դուք ձեր վրա աշխատեք, հետո շատ բաներ հենց աշխատանքի մեջ եք սովորում։ Շատ հաճախ ես իմ զբոսաշրջիկներից եմ իմանում, թե ես ինչ չգիտեմ, հա, միչև իրենք հարցեր չեն տալիս, դուք երբեք չեք կենտրոնացել որևէ ինչ-որ խնդիրների, հարցերի վրա, ու իրենք են հաճախ օգնում, որ մենք էլ ավելի լավը դառնանք։